չկան հարցեր, այլ դիտողություններ։ Չզեկուցվող հարցերի փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են կոմ փաթեթի ընդունմանը։ Դեմ չկա, փաթեթը ընդունված է։ Քննարկում ենք զեկուցվող հարցերի փաթեթը։ Հարցահամար 19, Հայաստանի Հանրապետության կառավարության 2017 թվականի հոկտեմբերի 5-ի համար 12-71-ն որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին հարցը։ Զեկուցող պետական եկամուտների կոմիտեի նախագահ Էդվարդ Հովանիսյան, համեցեք պարոն Հովանիսյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության 2017 թվականի հոկտեմբերի 5-ի համար 12-71 որոշման մեջ առաջարկվող փոփոխությունը վերաբերում է մինչև 2018 թվականի հունվարի 1-ը ունեցած գերավիճարը, հարգվիճարողների գերավիճարը եւ գերավիճարից տարբերվող գումարները վերադարձնելուն պարզեցված ընթացակարգով։ Այս գումարները ընդունված է անվանել անցումային գերավիճար, որոնք մինչև 18 թվականը հաշվարվել են Գանձապետարանի կոմից վարվող պետական բյուջեի միջոցների առանձին ենթահաշիվներում, եւ այս անցումային գերավիճարները կամ հարգվիճարողների դիմումի հիման վրա վերադարձվել են իրենց, կամ մարվել են նույն հարգվիճարողների կոմից առաջացած հարկային պարտավորությունների հաշվին բացառությամբ սոցիալական վիճարի, քանի որ ըստ կարգավորումների սոցիալական վիճարը մարվել է բացառապես միասնական հաշվին առկա գումարներից։ Այսինքն 2018 թվականի հունվարի 1-ի դրությամբ առկա անցումային գերավիճարի մնացորդը հարգվիճարողին վերադարձնելու համար այդ գումարը հարգվիճարողի դիմումի հիման վրա նախ փոխանցվել է վերջինիս միասնական հաշվին, ապա երկրորդ դիմումի հիման վրա այդ գումարը փոխանցվել է արդեն հարգվիճարողին, վերադարձվել է հարգվիճարողին։ Ստացվում է, որ անցումային գերավիճարի մնացորդի վերադարձի համար պահանջվում է հարգվիճարողի կողմից երկու դիմումի ներկայացում, ինչի արդյունքում անարքի ձգձգվել է վերադարձման ընթացակարգը։ Բացի այդ, անցումային գերավիճարի հաշվին չեն մարվել նաև սոցիալական վիճարի պարտավորությունները։ Նախագծով առաջարկվող փոփոխության կարգավորման առարկան այդ գումարները առանց հարգվիճարողի դիմումի նրան վերադարձնելն է, ինչն հնարավորություն կտա նախ ստանալ հարգվիճարողի կողմից այդ գումարները, եւ երկրորդը առկայության դեպքում մարել նաեւ սոցիալական վիճարի գծով առկա պարտավորությունները։ Նշեմ, որ այս մասին, հարասարակ գերավիճարի մասին մենք բազմիցս խոսել ենք, եւ ուզում եմ անդրադառնալ նաեւ այն թվերին, որոնք որ հնչեցվել են։ Խոսքը 2018 թվականի հունվարի 1-ի դրությամբ առկա գերավիճարի մասին է։ Հնչվել են երկու հստերության թվեր, 274 եւ 270, ավելի քան 276 միլիարդ։ Այս երկու թվերն էլ ճիշտ են։ Այստեղ տարբերությունը կայանում է լուծարված հարգվիճարողներին հաշվի առնելով կամ չառնելու մեջ, սա որպես հստակեցում։ Այդ գումարի մեջ 2018 թվականի հունվարի 1-ի դրությամբ անցումային գերավիճար կարգավիճակով գերավիճարը, այսպես ասած, որը ըստ էության մինչև 18 թվականը հարգվիճարողների կողմից իրենց կողմից ստեղծված հարկային պարտավորություններից ավել վճարած գումարներն են, ուղղակի ավել վճարած, քանի որ գործնեության արդյունքներով ստեղծվել է այլ հարկային պարտավորությունների չափ, իսկ փաստացի վճարվել է այս կամ այն հանգամանքներում դրանից ավել գումարներ, եւ դրանք հաշվեգրվել է պետական բյուջեի համար որպես մուտքեր։ Հարկային օրենսդրության փոփոխությունից հետո եւ հարկային օրենսգրքի կարգավորումներից հետո պետական բյուջեի մուտքեր են համարվել ոչ թե հարգվիճարողի կոմից ուղղակի վճարված գումարի չափը, այլ նրա կոմից հաշվարկ հաշվետվություններով առաջացած եւ այդ մասով դրան համապատասխան մարված գումարները։ Իսկ անցումային գերավիճարը, ինչպես նշեցի, հաշվարվել է Գանձապետարանի կոմից վարվող պետական բյուջեի միջոցների առանձին ենթահաշվում եւ պարտավորությունների առկայության դեպքում այդ ենթահաշիվներից մարվել է, եւ 18 թվականը հետո կարգավորումներին համապատասխան դրանք պետական բյուջեի մուտքեր չեն համարվել, համվել են մուտքերից։ Ներկայումս այս փոփոխությանը գնալը հիմնավորվում է այն հանգամանքով, որ 2021 թվականը հենց այն ճիշտ հաշվետու ժամանակաշրջանն է, որտեղ որի ժամանակ վերացել են ռիսկերը անցումային գերավիճարի ավելացման կամ պակասեցման, քանի որ համաձայն հարկային օրենսդրության կարգավորումների հաշվարկ հաշվետվություններ չեն կարող ներկայացվել այն հաշվետու ժամանակաշրջանների վերաբերյալ, որոնց վերջին օրվանից անցել է 3 տարի, հետևաբար 18 թվականից առաջ հաշվետու ժամանակաշրջաններ որպես այդպիսին համարվել են 2017 թվականը, 17 թվականի 4-րդ եռամսյակը եւ 17 թվականի դեկտեմբեր ամիսը,
Բոլոր նշված ժամանակաշրջաններից արդեն անցել է 3 տարի եւ վերացել է այն ռիսկերը, երբ կարող է հաշվարկներով կամ այդ թվում ճշտված հաշվարկներով անցումային գերավիճարի մնացորդը ավելացնել կամ պակասեցնել։ Սա այն հարցի համար, թե ինչու հենց հիմա։ Այդ առումով, ինչպես նշեցի, 2021 թվականը արդեն չեզոքացրել է նշված ռիսկերը։ Ըստ ՊԵԿ-ում վարվող անձնական հաշվառումներին 2018 թվականի հունվարի 1-ի դրությամբ անցումային գերավիճարի գումարը կազմել է 125 միլիարդ դրամ, որից այս ժամանակի ընթացքում կամ վերադարձվել կամ մարվել է հարկային պարտավորությունների հաշվին, եւ այս պահին մնացորդը գործող հարկվիճարողների մասով կազմում է 4,549,3 միլիոն դրամ, եւ սա վերաբերում է 35,935 հարկվիճարողների, որոնց մասով այս փոփոխությունից հետո ավտոմատ արդեն այդ գումարները կուղվեն նշված հարկվիճարողների միասնական հաշվին, եւ դրանից հետո արդեն դիմումների հիման վրա դրանք կվերադարձվեն կամ կմնան իրենց միասնական հաշվին, եւ նշված քանակով հարկվիճարողներ ազատ են յուրաքանչյուր ժամանակ տնորինելու իրենց ունեցած գումարները։ Այսքան ըստ էության, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Հովանեսյան, հարգելի գործընկերներ, մենք վերջին տարիներին մեր ամենակարևոր հաջողություններից մեկը համարում ենք այն, որ պետությունը, կառավարությունը հարկվճարողների նկատմամբ, այսինքն հարկվճարողների պարտքերը շատ մեծ հսկայական քայլերով մարել է, եւ քանի որ մենք այդպիսի նշաձող ենք դրել մեզ համար, որ պետքա պետության կառավարության ունեցած պարտքերը զրոյացնել, մենք ամեն փուլում գույքագրում ենք, թե ինչ կա, ինչ խնդիր ունենք լուծելու։ Նախկինում արդեն ասել եմ, նախ մենք 2018 թվականից սկսած մարել ենք այդ պարտքերը, հետո նաև օրենսդրական փոփոխությունների միջոցով այդ պարտքերի գոյացման մեխանիզմներն ենք վերացրել, եւ հիմա ըստ էության եկել ենք մի փուլի, երբ որ փորձեցինք գույքագրել, թե ի վերջո ինչ հաշվեկշիռ ունենք, արձանագրեցինք, որ նախկինից մնացած էլի 4,549,000,000 դրամ գումար կա, որը այդպես ասած մնացել է ինչ որտեղ պարտք, այո, կարող ենք ձևակերպել որպես պարտք, եւ սա գործնականում ճիշտ եմ չի հասկանում, որ այս ճանապարհին վերջին քայլն է, որից հետո մենք էլ այլևս հատուկ անելու բան չունենք, որովհետեւ օրենսդրական մեխանիզմներով արդեն կարգավորված, այսինքն բացառել ենք, որպեսզի այդպիսի պարտքեր ըստ էության գոյանան։ Եվ հիմա այսօրվա որոշման արդյունքում շուրջ 35,000 տնտեսվարողներ, որոնք նախկինում ամենատարբեր պատճառներով վճարել են գումար ավելին, քան գոյացել էր իրենց հաշվետվություններով որպես հարկային պարտավորություն, այդ գումարները ետ կստանան, նույնիսկ այսինքն իրենց հաշիվներին կլինեն այդ գումարները, եթե իրենք հաշվետվություններով կներկայացնեն այնպիսի իրավիճակ, որ այս գումարների հաշվին հիմա գոյացած իրենց հարկային պարտավորությունները ուզում են մարել այդ գումարով, կմարեն, իսկ եթե ոչ, իրենք այդ գումարը ֆիզիկապես նաև կարող են ետ ստանալ, շատ կարևոր որոշում է, եւ ելի ասում եմ, սա ըստ էության կառավարության պարտքերի մարման ուղղությամբ վերջին քայլն է, որը մենք պետք է անենք։ Ըստ էության մենք սրանով կառավարության պարտքերը բիզնեսի նկատմամբ ուշադրություն դարձրեք, զրոյացնում ենք։ Իհարկե չհաշված են մի ամսվա ցիկլը, որը արդեն օրենսդրությամբ ավելացված արժեքի հարկի եւ ակցիզային հարկի գծով մեկ ամսվա ընթացքում պետք է վերադարձվեն գումար, մի ամսից ավել չի կարող օտարված լինել տնտեսվարողից։ Շատ կարևոր որոշում է, համեցեք պարոն Հովանեսյան, բանն եք ավելեց։ Պարոն վարչապետ, վստահորեն ենթադրելով, որ գերավիճարներ ունեն այնպիսի հարկվիճարողներ, ովքեր ժամանակին անգամ չեն էլ պատկերացրել, հա, իրենց տեղը տարբեր եղանակներով հաշվարկ հաշվետվությունները ներկայացվել եւ իրենց ինչ-որ գումարները թելադրվել եւ վճարվել են այդ գումարները, եւ իրենք այսպես պատկերացումը չունեն անգամ, որ ունեն գերավիճար, ենթադրենք 50, 100, 150 հազար դրամ կամ միգուցե ավելի։ Մենք պատրաստվում ենք այդ ցանկը
հանատական տվյալներով հրապարակել որոշում ուժի մեջ մտնելուց հետո, որպեսզի մարդիկ իրազեկվեն, թե իրենք պարտավորություն կարողանան ստուգեն, իրենք կերավիճար ունեն, թե չէ, թե պետային պարտավորություն եւ հնարավորություն ստանալ տնօրինել այդ գումարները։ Այնպես որ մենք մեր տնտեսվարողներին խորհուրդ ենք տալիս առաջիկա օրերին իրենց հաշվի համարները ստուգեն, որովհետեւ մեծ հավանականություն կա, որ նրանց հաշվի համարներին կհայտնվի գումարներ, որոնք իրենք չեն սպասում։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարցահամար 21-ը, Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին, Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծին հավանություն տալու եւ անհետաձգելի համարելու մասին հարցը։ Զեկուցող ֆինանսների նախարարի պաշտոնակատար Աթոմ Ջանջուղեզյան, խնդրեմ պարոն Ջանջուղեզյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Հարգելի գործընկերներ, նախագծով առաջարկվում է լուծել այն խնդիրները, որոնք ծագել են կառուցապատող տնտեսավարողների մոտ կապված հարկման անշարժ գույքի հարկման համակարգը կադաստրային շուկայականին մոտարկված արժեքների կիրառման հետ, եւ այդ խնդիրները երկու բնույթի են ըստ էության. Առաջինը դա գործարքի գնի չափի որոշմանն է վերաբերում, եւ երկրորդը գործարքի պահի ճանաչմանը ըստ էության։ Առաջին դեպքում, քանի որ կիրառվում է անշարժ գույքի հարկման նպատակով կադաստրային շուկայականին մոտարկված արժեքը, ըստ գնահատականի այն իր մեջ արդեն իսկ պարունակում է ավելացված արժեքի հարկը, հետևաբար ավելացված արժեքի հարկի եւ շահութահարկի բազայի ձևավորման տեսակետից կստացվի, որ երկու անգամ է հաշվարկվում այս մեծությունը, եւ դրանով պայմանավորված առաջարկությունը այն է կարգավորման փոփոխության, որ կիրառվի կադաստրային մոտարկված արժեքի 80%-ը հարկման բազայի հաշվարկման նպատակով, իսկ երկրորդ դեպքում առաջարկվում է հաշվի առնելով, որ շատ հաճախ գույքը անշարժ օտարվում է ոչ թե պատրաստ լինելու ժամանակ, այլ գնման իրավունքի օտարման պես սկսվում գույքի օտարման գործընթացը, թեև ճանաչվում է որպես իրացում արդեն փաստացի գործարքը սեփականության իրավունքը փոխանցելու պահին, դրանով պայմանավորված առաջարկում է, որպեսզի պահը գործարքի կատարման ճանաչվի գնման իրավունքի գրանցման օրը, եւ դրանով պայմանավորված նաեւ այդ ժամանակահատվածում գնահատվի կադաստրային մոտարկված արժեքը, որը հետագայում մեր պետեկամտների կոմիտեին հնարավորություն կտա ներկայացված հաշվետվությունները համադրել տվյալների այն բազայի հետ, որը կադաստրում առկա կլինի, եւ դրանով պայմանավորված նաեւ որոշել, թե որքանով է ներկայացված հաշվետվությունը համապատասխանում սահմանված կարգավորումներին։ Տրամաբանությունը սա է, նախագիծը քննարկված է և ըստ էության համաձայնված է բոլոր շահագրգիռ կողմերի հետ, առաջարկվում է նաև այն ճանաչել հրատապ, հաշվի առնելով, որ դա ազդելու է որոշումների վրա նույն կառուցապատողների, որտեվ երկրորդ մասը հատկապես խնդրի շատ էական է, որպեսզի լրացուցիչ անորոշություններ չառաջացնի կառուցապատողների մոտ իրենց հաշվարկները կատարելիս։ Խնդրում եմ հավանություն տալ։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղեզյան, ճիշտ եմ հասկանում, որ այստեղ մենք այս որոշման աջակցում ենք անշարժ գույքի առաջնային շուկայում գործարքների, այսպես ասած, ավելի գրավչությանը։ Այսինքն այստեղ հարկային բազան որոշակի նվազեցնում ենք, դա գնի վրա էլ ազդեցություն ունենում, հա, անշարժ գույքի։ Պարոն վարչապետ, եթե սա տեղի չունենար, ինքը կարող էր ազդեցություն ունենալ հակառակ ուղղությամբ, ասեմ ինչու, որովհետև գնման իրավունքով որպես կանոն դեռևս չկառուցված նոր մեկնարկած կառուցապատման շրջանակում կատարվում են գործարքներ, և այլ հավասար պայմաններում, ենթադրենք 2-3 տարի ա տևում կառուցապատման գործընթացը, արդեն հարկային հաշվետվություն ներկայացնելիս պետք է 2-3 տարի հետո կոնկրետ իրացման համար որոշակի գին գնահատվեր, ինչը այդ ժամանակահատվածում կարող էր որոշակի անորոշություններով պայմանավորված փոփոխությունների հանգեցնել շուկայի, հետևաբար ստիպված էր լինելու կառուցապատողը այդ անորոշությունը մտցնել գնի մեջ, որտեղ չէր կարողանալու գնահատել, թե հետո իրան ինչ պարտավորությունը առաջադրվելու, ու դրանով պայմանավորված այս առաջարկվող կարգավորմամբ գնման իրավունքի գրանցման պահին ճանաչվում է այդ գործարքը որպես տեղի ունեցած գործարք, կադաստրի կոմիտեն այդ ժամանակ արդեն ունենալով նախագիծը, ինչին համապատասխան որ պետք է կառուցապատվի բնակարանը, գնահատում է մոտարկված
շուկային կադաստրային արժեքը եւ դա դառնում է հարկման բազայի համար կիրառվող գործարքի գնի մեծություն։ Սա ենթադրում է, որ կարող է առաջացնել որոշակյություն շուկայում, այսինքն ոչ թե ենթադրում, այլ հաստատապես առաջացնում է որոշակյություն, եւ դրանով պայմանավորված հնարություն է տալիս կառուցապատողներին իրենց հոսքերը ավելի լավ պլանավորել։ Շնորհակալ եմ։ Համաձայն եմ, Թոմաս։ Շնորհակալություն։ Այս հարցի վերաբերյալ բազմաթիվ քննարկումներ են տեղի ունեցել, պարոն վարչապետ, եւ հիմնական հարցը կայանում էր նրանով, որ երբ որ մենք բազային արժեքները սահմանեցինք, նախկինում կառուցապատողները ունեին արդեն օտարված գնման իրավունքներ, եւ բազային արժեքների սահմանելուց հետո, երբ որ 21 թվականին օրենքը մտավ ուժի մեջ, դուրս եկավ մի իրավիճակ, երբ որ այդ օտարումները եւ հիմիկվա սահմանված արժեքները իրարից տարբերություններ ունեին, եւ հիմնական խնդիրը սա էր, եւ նաեւ հաջորդ խնդիրը կայանում էր նրանով, որ 3 տարի հետո, երբ որ մենք նորից պետք է վերանայենք բազային արժեքները, եւ այն ժամանակ կրկին տեղի ունենար գների փոփոխություն, եւ հիմա կառուցապատման կամ գնման իրավունքով օտարված միավորները չհամարվեին արդեն այդ գործողության պահ, այն ժամանակ արդեն նորից պետք է գների վերանայում տեղի ունենար, եւ այս կարգավորումները միտված են շուկան ավելի կանոնակարգելու եւ հետագան ավելի կանխատեսելի դարձնելու։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հարցը դրվում համեցեք, Մանուանս։ Պարոն վարչապետ, հարցը շատ կարևոր է նաև հարկային վարչարության տեսանկյունից։ Այս խնդիրը առաջացել է 21 թվականից գործող հանշարգույքի վերագնահատումների արդյունքում, եւ հարցը բարձրացվել է նաև կառուցապատող ընկերությունների կոմից։ Բազմաթիվ քննարկումներ են եղել Էկոնոմիկայի նախարարությունում, Պետական Եկամուտների կոմիտեում, Ֆինանսների նախարարության գործընկերների հետ, եւ այս կարգավորումները հստակեցում են բերում կառուցապատող ընկերության մոտ հաշվապահական հաշվառման տեսանկյունից եւ հետագայում նույն արժեքներից հարկային պարտավորություններ հաշվարկելու եւ վճարելու, այդ թվում մեր համար վարչարության իրականացման տեսանկյունից, քանի որ, ինչպես գիտեք, բազմաթիվ դեպքեր կան, երբ անշարժգույքի շուկայում թերահայտարարվում են իրացման արժեքները եւ պակաս են հաշվարկում հարկային պարտավորությունները, եւ մենք այդ մասով շատ մեծ ռեսուրսներ են գործադրում, ու ոչ բոլոր դեպքերում է, որ հաջողություններ են ունենում։ Այնպես որ նախագծի կարգավորումները շատ հստակ իրենց դրական արտացոլումն են ունենալու նաեւ վարչարության պրոցեսում։ Շնորհակալություն։ Նույն իհարկե հանրության մեծ մասը այդպես էլ գլխի չի ընկնի, թե ինչի մասին է խոսքը, մի քիչ բարդ է բացատրում, բայց հասկացանք, որ շատ կարևոր նախագիծ է։ Համեցեք, պարոն Գրիգորյան, եթե կարող եք ավելի պարզ։ Փորձեմ, դժվար ստացվի, բայց մի փորձել ես անեմ։ Իրականության մեջ ավելի լուրջ բանի, ավելի ընդարձակ ու համապարփակ խնդիր ենք լուծում։ Ինստիտուտը, որ գնորդը կառուցապատողից բնակարանը գնում է դեռևս նախագծի փուլում, կարևորագույն ինստիտուտ է։ Այն պարագրաֆ ներ փողա տալիս, որ կառուցապատողը տունը կառուցի եւ արդյունքում ինքը տունը ստանա, բայց մի X ժամանակ այդ տունը գոյություն չունի ուղղակի, բայց ինքը ստացվում է, որ տունը գնել է արդեն։ Այո, եւ այդ ընթացքում, պարոն վարչապետ, մենք մաքսիմալ պետքա պաշտպանենք իհարկե գնորդի շահերը, ինչ որ կարծում եմ բավարար պաշտպանված է, հատուկ հաշվի ինստիտուտ ունենք եւ այլը եւ այլը։ Եվ հարկային ռեժիմները այնպիսին պետք է լինեն, որ այդ ինստիտուտը զարգանա, ինչու, որովհետեւ հակառակ դա հնարավորություն է տալիս կառուցապատողին ոչ թե վարկային միջոցներ ներգրավել, կառուցապատել, հետո վաճառել, ինչը հավելյալ ծախս է իր համար, ինչը նշանակում է հավելյալ գինա անշարժ գույքի։ Ըստ էության այդ ինստիտուտի կոմպոնենտ առ կոմպոնենտ մենք կատարելա գործը։ Ինչպես։ Այս պարագայում, այս պարագան այդ գործընթացի այդ հատվածի հարկային ճշգրտումներն է ուղղակի, որովհետև երբ որ մենք գույքի հարկի կապակցությամբ միջև կառուցել է իր վճարելիք հարկերի բազայի վրա է ազդում, հա։ Եթե դիտակ նոր, ես փորձեմ եւս մեկ փորձել անել, էլի այն պահին, երբ որ այդ գնման իրավունքի գործարքը կնքվում է, այդ ժամանակ կադաստրի կոմիտեն գնահատում է այլ հավասար պայմաններում, եթե հենց այդ պահին կառուցված լիներ այդ շենքը, դրա բնակարանի մոտարկված շուկային կադաստրային արժեքը ինչքան կլիներ, եւ դա է հիմք հանդիսանում հարկման բազայի հաշվարկման համար, ու դրա 80%-ն է օգտագործվում որպես հարկման բազա։
Սա բերում է նրան, որ որոշակի ալինում հանրության տեսակետից փորձենք մանրամասնել, կառուցապատողի համար իր ծրագիրը, թե ինքը ինչպես պետք է առաջ գնա, հանրության համար էլ դա բերում է գնի ոչ անտրամբանական աճի կանխման, այսինքն հակառակ դեպքում կառուցապատողը ստիպված պիտի լիներ մեր վարկագիծը կանխատեսել չկարողանալով, չիմանալով, թե 3 տարի հետո կադաստրային արժեքը որ գնահատի, ոնց կգնահատի, ստիպված լիներ այդ գինը դնել որպես ռիսկի չափ գնի մեջ ու դրանով արդեն գինը բարձրացնել։ Հանրությունը կունենա ավելի համեմատաբար մատչելի, կառուցապատողը կառավարելի եւ կանխատեսելի հոսքեր։ Պարոն Ջանջուազյան, ես փորձեմ հիմա ավելի պարզացնեմ, եթե ինչ որ բան սխալ կասեմ, խնդրում եմ ինձ կուղեք։ Ինչեր տեղի ունենում նախկինում։ Նախկինում, երբ որ դեռևս չկառուցված բնակարանի գնման գործարքեր տեղի ունենում, ոչ թե նախկինում, այս վերջին օրենսդրությունը փոփոխությունից հետո, գույքահարկի փոփոխությունից հետո, այդ պահին կառուցապատողը չէր կարող կանխատեսել, թե երբ որ ֆիզիկապես այդ շենքը պատրաստ կլինի, այդ ժամանակ ինչքան գույքահարկ կգոյանա այդ գույքի վրա։ Հիմա մենք նրան հնարավորություն ենք տալիս ֆիքսել այդ մոտավոր այդ բնակարանի այսօրվա գինը եւ հետագա հաշվարկների հիմքում դնել այդ գինը, ճիշտ եմ հասկանում։ Եթե թույլ տաք, մի փոքր տեղուակի նրբություն կա, ոչ թե գույքահարկի, այլ իր մոտ առաջացող հարկային պարտավորության, ավելացված արժեքի հարկի, շահութահարկի կառուցապատողը, որը հետևանքա գույքահարկի բազայի համար հաշվարկվող կադաստրային շուկայականին մոտարկված արժեքի, այսինքն ինքը ըստ էության իր հարկային պարտավորության մասին էր ստիպված լինելու անորոշությունը հաշվի առնել, բայց դա հետևանքեր ունենալու նաև իր կողմից իրացվող բնակարանի գնի դրսևորմամբ։ Եվ երկրորդ մասը, որ ոչ թե մոտարկված արժեքն ա վերցվում որպես գործարքի գին, այլ դրա 80%-ը, հաշվի առնելով, որ մի անգամ արդեն այդ շուկայականի մեջ այդ ավելացված արժեքի հարկը հաշվառված է ըստ էության։ Շնորհակալություն։ Պարոն Քերոքյան, դուք էլ փորձեք, չէ՞։ Լավ, շատ լավ, հա, շատ լավ։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Այսքանից հետո տարօրինակ կլիներ, եթե որևէ մեկը դեմ լիներ։ Հարց համար 25. Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում եւ լրացում կատարելու վերաբերյալ հարցը։ Զեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի պաշտոնակատար Վահրամ Դումանյան, խնդրեմ պարոն Դումանյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության որոշման ներկայացված նախագծով նախատեսվում է ՀՀ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության բյուջեն ավելացնել 51,400,000 դրամ գումարով։ Նախագծով նախատեսվում է գումարը հատկացնել ՀՀ քաղաքաշինության կոմիտեին, թվով 10 համայնքներում մոդուլային տիպի 144 տեղ հզորության մսուր մանկապարտեզների կառուցման համար անհրաժեշտ նախագծանախահաշվային փաստաթղթերի մշակման և համապատասխան համայնքներում տեղակապման համար։ Մեկ մսուր մանկապարտեզի կառուցման նախագծի համար անհրաժեշտ է 5,140,000 դրամ, որից նախագծի տեղակապման համար 4,740,000 դրամ և նախագծի պարզ փորձակնության համար 400,000 դրամ։ Եվ այսպես նախատեսվում է թվով 5 մսուր մանկապարտեզ Արմավիրի մարզում, Գետաշեն համայնք, Նորավան համայնք, Փշատավան համայնք, Լենուղի համայնք, Այգևան համայնք, թվով 3 մսուր մանկապարտեզ Լոռու մարզում, Գոգարան համայնք, Լեռնավան համայնք, Լուսախբյուր համայնք, թվով 1 մսուր մանկապարտեզ Կոտայքի մարզում, Պտղմի համայնք և թվով 1 մսուր մանկապարտեզ Շիրակի մարզում, Արևշատ համայնքի Արծվաբերդ բնակավայր։ Ցանկանում եմ նշել, որ ներկայացող նախագիծը մոդուլային տիպի մարզային մսուր մանկապարտեզների կառուցման ծրագրի մի մաս է։ Կառավարության 2021 թվականի մայիսի 6-ի 741-ն որոշմամբ արդեն իսկ 1.4 միլիարդ դրամ է հատկացվել թվով 10 վերնշված մոդուլային տիպի մսուր մանկապարտեզների կառուցման համար։
խնդրում եմ հաստատել ներկայացված որոշման նախագիծը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, հույս ունեմ նկատել եք, որ կառավարության արդեն որ երրորդ նիստում անընդմեջ մենք թվով 5-10 մանկապարտեզների կամ դպրոցների շինարարության աշխատանք ենք իրականացնում։ Ես այսօր կուզեի ընդգծել Մսուր մանկապարտեզների պահը, դուք տեղեկ եք, որ իմ քայլը դաշինքի 2018 թվականի նախընտրական ծրագրում մենք ունենք կետ, որով արձանագրել ենք, որ մինչև 2023 թվականը մանկապարտեզային նախակրթարանային տարիքի երեխաների 75%-ը պետք է ունենան մանկապարտ, այսինքն մանկապարտեզ լինի, ենթակառուցվածք լինի նրանց համար։ Դուք գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունում դա լրջագույն պրոբլեմ է, և նաև երկրի զարգացման առումով կարևորագույն խնդիր։ 2019 թվականից մենք սկսել ենք այս հարցի քննարկումը, որովհետև հարցը իրականում ձևակերպումը պարզ է, բայց հարցը այնքան էլ պարզ չէ, որովհետև ծագում են հետևյալ հարցերը։ Առաջինը, նախ ինչպես որոշել մանկապարտեզների կառուցման աշխարհագրություն, այսինքն մենք բոլոր տեղերում միանգամից չենք կարող կառուցել, պետք է որոշակի սկզբունքով որոշել աշխարհագրությունը։ Հաջորդ խնդիրը, ինչ տիպի շենքեր պետք է կառուցվեն, որովհետև սա էլ է կարևոր հարց, որովհետև մեր փորձը ցույց է տվել, որ ցավոք սրտի մենք ունենում ենք դեպքեր, երբ որ կա շենք, կա ենթակառուցվածք, բայց դրանք շատ արագ քայքայվում են, չեն պահպանվում, չեն օգտագործում և այլն և այլն։ Երրորդ կարևորագույն խնդիրը, ինչպես է կառուցելը կառուցեցինք, բայց այդ մանկապարտեզը պետք է հետագայում ունենա ֆինանսավորում, աշխատավարձեր, հաստիքներ, պահպանում, ինչպես և ով է դա իրականացնելու։ Եվ չորրորդ ամենակարևոր հարցը բովանդակության հարցը, այնուամենայնիվ, ինչ է իրենից ներկայացնում Մսուր մանկապարտեզը։ Մեր ռազմավարությունը այն էր, որ դա ոչ թե երեխաներին ինչ-որ ժամով թողնելու տեղ է, այլ դա երեխայի կրթության կարևորագույն մեկնարկն է։ Եվ հիմա ըստ էության այս չորս հարցերում մենք, նաև գիտեք, ինչի եմ ես թվարկում, որտեղ նույնիսկ մենք ենք մեզ շատ հաճախ քննադատում դանդաղ գործելու համար, բայց մեջ հարցով ես ցանկացած ցույց տալ, թե այդ մի նախադասության մեջ ինչպիսի շերտեր կան, որոնց հետ կապված պետք է խորանալ և կայացնել որոշումներ։ Մենք մի դեպքում որոշումներ կայացրեցինք, որ պետք է սկսենք այն համայնքներից, որտեղ 100 և ավելի երեխայի այցելության պոտենցիալ կա, և նախ գույքագրեցինք այդ համայնքները։ Երկրորդը, մենք որոշեցինք, որ որպեսզի ծրագիրը լինի երկարաժամկետ և ունենա արդյունքներ, պետք է այս մանկապարտեզների ֆինանսավորում պարտավորվեն, նախ կառուցենք այն համայնքներում, որտեղ համայնքները պարտավորվում են, որ կշարունակեն ֆինանսավորում։ Իհարկե կային համայնքներ, որոնք այս պարտավորությունը ստանձնում էին, բայց կային համայնքներ, որոնք նույնիսկ ունեն մի քանի մանկապարտեզներ և նորի պահանջարկ ունեն, բայց ունեն որոշակի ֆինանսական սղություն։ Այս համատեքստում մենք կայացրինք շատ կարևոր որոշում, էական փոփոխություն կատարեցինք գույքահարկի մասին օրենսդրության մեջ, այսպիսով ապահովելով համայնքներին, որ իրենք ունենան, իրենց ֆինանսական հնարավորությունները շարունակաբար ընդլայնվեն, որպեսզի իրենք կարողանան ներդրում անել կրթության ասպարեզում։ Հաջորդը, մենք շատ դժվար աշխատանք իրականացրինք հանրակրթության չափորոշչի մշակման համար և նախակրթության չափորոշչի մշակման համար։ Ես նախակրթության ընդունեցինք, չէ, երկու նիստ առաջ, բայց սա ամենը չէր, մենք բախվեցինք նաև խնդրի, որ մենք հասկացանք, որ եթե բոլոր այս կոմպոնենտները լինեն և չլինի որակյալ ուսուցչական
գազ խնդիրը կարող է ձախողվել։ Եվ մենք վերջում հիմա արդեն որոշում կայացրեցինք, որ ինչպես հիմա արդեն մայիսից մեկնարկում է ուսուցիչների ատեստավորման գործընթացը, մենք նույնպիսի գործընթաց պետք է նաև գործարկենք մանկապարտեզների և նախակրթարանների դաստիարակ ուսուցիչների համար, որպեսզի ա կարողանան գործարկել աշխատավարձների բարձրացման շարունակական մեխանիզմ, որ այդ մասնագիտությունը և զբաղմունքը հետաքրքիր լինի տաղանդավոր մարդկանց համար, իսկ այն տաղանդավոր մարդիկ, որոնք արդեն հետաքրքրվել են, իրենք ունենան մոտիվացիա իրենց գիտելիքները շարունակաբար բարձրացնելու, որովհետև դա իրենց որակավորումը և աշխատավարձը նույնպես շարունակաբար կբարձրանա։ Եվ մենք երեք նիշնաժամկետ ծախսերի, ծրագրի քննարկման ժամանակ նաև այս թեման քննարկել ենք, և ըստ էության մենք եկել ենք հասել ենք մի նախապատրաստական իրավիճակի, երբ որ պատրաստ ենք մեկնարկել Հայաստանի Հանրապետությունում, թող շատ ամբիցիոս չհնչի, բայց զանգվածային մանկապարտեզաշինության և դպրոցաշինության գործընթաց, որովհետև Հայաստանի Հանրապետությունում կա կոնսենսուս մի հարցի վերաբերյալ, որ երկրի ռազմավարական զարգացումը ապահովելու կարևորագույն նախապայմաններից մեկը կրթական ոլորտում բարեփոխումներ իրականացնելն է։ Եվ ես հիմա շատ ուրախ եմ, որ մենք նախակրթության ոլորտում, հանրակրթության ոլորտում, բարձրագույն կրթության ոլորտում մեր ռազմավարական անելիքները որոշել ենք, ընդ որում մենք փոխանցիկության կապ ենք ստեղծել կրթության այս երեք շերտերի ուղղությամբ։ Իհարկե գործնական կիրառման ժամանակ մենք դեռ չհղկվածությունների և պրոբլեմների կհանդիպենք, բայց դա այդտեղ սարսափելի ոչինչ չկա, կարևորը, որ մեխանիզմը գործարկված է, և հետևաբար մենք ավելի ու ավելի հաճախ կառավարության նիստերում պետք է տեսնենք մարզերում, Երևանում, քաղաքներում, գյուղերում, դպրոցների և մանկապարտեզների կառուցման, նորոգման, հիմնանորոգման հետ կապված աշխատանքների իրականացում, գույքի թարմացման և այդպես շարունակ։ Եվ հետևաբար այս երկրի բովանդակային բարեփոխման այս կարևորագույն մեխանիզմը ըստ էության գործարկված է, ինչը չափազանց կարևոր արձանագրում է։ Խնդրեմ, պարոն Դիմանյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ձեր թվարկած շղթայում Մսուր, Մանկապարտեզ, դպրոց, բուհ, ես կավելացնեմ նաև գիտություն, որովհետև այդտեղ էլ շեշտակի փոփոխություններ են տեղի ունեցել և դեռ կունենան ապագայում։ Այո, ես սովորաբար գիտությունն էլ եմ հիշատակում, ուղղակի, բայց որ ասցիք, ես ուզում եմ նաև ընդգծել, որ այստեղ բարձրագույն կրթությունից հետո մենք ըստ էության ճյուղավորումներ ունենք, որտեղ որի շուրջ աշխատում ենք, մի ուղղությունը գիտությունն է, մի ուղղությունը բարձր տեխնոլոգիաներն են, և մի ուղղությունը մասնագիտացումը և պատճառահետևանքային կապը աշխատանքի շուկայի հետ, և այստեղ միջին մասնագիտական կրթության ոլորտում էլ մենք անելիքներ ունենք, որպեսզի ամբողջացնենք, ու սա իսկապես ռազմավարական նշանակության նախագիծ է, որի վրա մենք բոլորս պետք է շատ լուրջ ջանքեր գործադրենք, ըստ էության մենք գործ ունենք մեր երկրի բովանդակային ողնաշարի ձևավորման հետ, և իսկապես շատ կարևոր փաստ է, որ մենք հիմա հասել ենք դրա գործնական իրագործման փուլին, և ուղղակի այս շերտերը ինչու ես նկարագրեցի, որպեսզի տեսնենք, որ խնդիրն էն չի ուղղակի, որ ինչ-որ տեղ կառուցել շենք և վրան գրել մանկապարտեզ, սա ամենահեշտն է, կարևորը թե ինչա տեղ ունենում դրանից հետո, դրանից մի տարի հետո, հինգ տարի հետո, տաս տարի հետո, 15 տարի հետո, և մենք այս հեռանկարի, ռազմավարական հեռանկարի ձևակերպման և դրա իրագործման գործնական մեխանիզմների վրա է, որ աշխատել ենք և կարողացել ենք արձանագրել, և ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր այն գործընկերներին, ովքեր այս թեմայի վրա աշխատել են և շարունակում են աշխատել։
Ըստ այդմ ներվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումը ընդունված է։ Հարգելի գործընկերներ, մենք եւս մի հարց ունենք գաղտնի ռեժիմում քննարկելու, խնդրում եմ հեռարձակումը դադարեցնել եւ նրան